Բարի երեկո, սիրելի հեռուստատիտողներ եւ ռադիոլսողներ։ Եթերում առաքելություն հեռուստացրագրի հերթական թողարկումն է։ Ես Բալաբեկ Վարսամյանն եմ։ Հարգարժան լսարան, վերջերս ավարտվեց ուրեմն Միացյալ Նահանգների բարձր հարթությունների վրա ընտրությունները։ Եվ հայությունն էլ անմասը չմնաց այս կարևորագույն քաղաքական գործընթացից։ Փորձենք այսօր արժևորել, թե ինչ տեղի ունեցավ, ովքեր ընտրվեցին, մեր հայրենակիցներ ունեին թեկնածուներ, մի մասը անցան, մի մասը ոչ։ Այս կապակցությամբ առաքելության այսօրվա հյուրն է Միացյալ Նահանգների Արևմտյան Շրջանի հայ դատի Ատենապետուհի Նորա Հովսեփյանը։ Բարի օր ձեզ, ընկերուհի Նորա։ Բարև։ Շնորհակալություն ասեմ այս հրավերք ընդունելու համար եւ ուրախ եմ ձեզ տեսնելու մեր տարածքում։ Նմանապես, շնորհակալ։ Ընկերուհի Նորա, փորձենք այսօր հաշվետվություն տանք մեր ժողովրդին։ Վերջին հատկապես մի քանի ամսվա ընթացքում հայ դատը իր բոլոր ռեսուրսները ներդրեց այս ընտրություններին, սկսյալ ուրեմն կոնգրես, ասամբլի եւ ավելի ներքև։ Փորձենք տալ հաշվետվություն եւ լուսաբանություն, ինչ տեղի ունեցավ։ Առաջին մարտն է, որ պետք է այս արդյունքները, այսպես ասեմ, ամփոփենք մեր լսարանին։ Այո։ Հարցս հետեւյալից սկսենք, որ ինչու հայ դատը որովեցը մի ուղղություն չտվեց ժողովրդին, թե նախագահ, որ նախագահի թեկնածուներից որ մեկին տա, կամ ինչու հայ դատը ուրեմն իր տեխնա իր աջակցությունը չտվեց այս կամ այն նախագահին։ Ուրեմն մեր ամբողջ ընդրության ծրությունը, որ ունենք, բավական բարդ է։ Այն տեխնազուները, ովևէ պաշտոնի տեխնազու, այն տեխնազուները, որոնք վերընդրության արդեն դրած կլան իրենց տեխնազությունը, որոշ փորձառություն մա արդեն ստեղծած կլան մեր հետ։ Եվ մենք ալ բավական լավ ձևով գիմանանք, թե իրենց կեցվածքը ինչ է հայտարի հարցերուն շուրջ։ Նախագահական ընտրություններում բարակային այս տարի վերջի վերջո ունեինք Հիլարի Քլինթոնը դեմոկրատներուն կողմը եւ Դոնալդ Թրամփը ռիպաբլիկաններուն կողմը։ Ուրեմն Հիլարի Քլինթոնին բարակային բավական երկար դարիներու վրա փորձառություն ունեցած ենք, այն իմաստով, որ երբ որ ինքը սենետոր էր Նյու Յորք նահանգի կողմէ, բավական մեզի ինը բաստ քայլեր արավ կոնգրեսի մեջ, սենատի մեջ, բավական զորավիկ կանգնեցավ մեր հարցերուն։ Երբ որ Secretary of State եղավ, սակայն քիչը փոխվեցավ իր գեցվածքը, այն իմաստով, որ ճիշտ է, որ հայության հարցերը, ըլա ցեղասպանության հարցը եւ ըլա Արցախի հարցը իր օրագարքին վրա դեղ կդան, այն իմաստով, որ ինք ուրեմն հայ-թուրք պրոտոկոլները մեջտեղ բերավ ցեւով իր աշխատանքի պատճառով եկավ մեջտեղ, որ նպատակը քեշ նպատակը չէր անպայմանորեն, բայց մանրամասություններուն, երբ որ գնայիս, մենք թեմ եղանք ատ համաձայնություններուն, պրոտոկոլներուն, որովհետև մեզի կամ հայության ինը բաս չի կդան կանոնք։ Ինքը ճնշում փանեցուց այն ժամանակ, որ Հայաստանը ստորագրե եւ մենք թեմ էինք ադոր։ Քալով Արցախի հարցին, Արցախն ալ իր օրագարքին վրա դեղ կդավ, այն իմաստով, որ Minsk Group-ը, OSCE Minsk Group-ը, անշուշտ State Department-ի հովանին դագե, թե սպան գուղարգե State Department-ը, եւ այն իմաստով Արցախը նաեւ ուրեմն իրենց համար կարևոր դեղ կդավ, եւ բավական ժամանակ թրին փորձեցին Ադրբեջանի եւ Հայաստանի Արցախի միջև խաղաղություն մտնել, բայց նորեն հոնալ, ինչպես Թուրքիո բարակային, նաեւ Ադրբեջանի բարակային ավելի միագոմանի մենք կդանք իրենց կեցվածքը, եւ մեզի ինը բաս չէր։
ընդհակառակը Հայաստանի եւ Արցախի վրա շատ ճնշում կփանեցնե Ասմենց գրուպը, որբեսի դեղի դա զիջումներն է եւ այլն, բայց Ադրբեջանի վրա նույն ճնշումը չեն տներ։ Ուրեմն այդ փորձարությունները կային։ Նաեւ Հիլարի Քլինտոնին բարակային երկու անգամ Հայաստան այցելած է որպես Secretary of State, ինչ որ կարևոր է, վերջիվերջո Հայաստանը բզդիկ երկիր մնա աշխարի վրա։ Մեկ անգամ այցելեց Ձիզենագապերտ, Ծաղիկ Զեդեղաձե հոն եւ Ժաբավենին վրա, որ անուն գտրվի թրած էր Secretary of State Hillary Clinton, այսինքն իր պաշտոնական բանը անվանելով։ Բայց եւ այնպես, անգե մի քանի շաբաթ վերջ State Department-ը արդեն հայտարարություն մահանեց, որ ասիգա անձնական անհատական այցելություն մներ, պաշտոնական այցելություն չէր։ Նորեն թուրքերուն ջնջումի դակ ապ քայլա արին։ Իսկ վերջին բանը, որ արավ Հիլարի Քլինտոնը որպես Secretary of State, որ մեզի համար շատ վատ էր, մամլո ասուլիսիմը ընթացքին մեկը, որ հարց տված է, հարցը ավելի ֆրանսայի մեջ ցեղասպանության թրջելու օրենք մանցած էր, որ ոչրային ոչիր կհամարվի, ուրեմն ինքը ադոր թեմ խոսեցավ, ինչ որ որպես ամերիկացի սպասելի էր, որովհետև հոս ամերիկայի մեջ freedom of speech որ գսեն խոսքի ազատություն ունինք եւ ադիգա ցեվով մարդոց խոսքը գրնա բաննել ջնշել, բայց մեկ քայլ անտին կնաց նաև ատ մամլո ասուլիսի ադեն եւ սա, որ հայոց ցեղասպանությունը historical debate, այսինքն պատմական հարց է, բան հարց չէ, այսինքն հստակացված հարց մը չէ, ադիգա մեզի համար շատ քեշ, այո, պատմապանները պետք է լուծեն աս խնդիրը, ուրեմն ադիգա քեշ էր մեզի համար, աս պատճառներով ուրեմն մեր աջակցության չարժանացավ ինքը։ Քալով Դոնալդ Թրամփին հետ ովևէ փորձարություն չենք ունեցած որպես համայնք, եւ ովևէ մեկ իր հետ փորձարություն չի ունեցած, որովհետեւ քաղաքականության մեջ չի եղած, անանք որ ովևէ ռեկորդ մը կամ փամ մը չի գար, որուն վրա մենք կարենայինք հիմնել մեր որոշումը։ Բոլոր մեր ընդրությունները աճակցելու գլան հստակ թրության մը պատճառով, ուրեմն այն տեխնատուները, որոնք ծանոթ չեն մեզի կամ փորձարություն չեն ունեցած, հարցարան կղրգենք, այդ հարցարաններեն վերջ կնստինք իրենց հետ հարցազրույց, ժողով կունենանք եւ վերջը մենք կթադենք, թե որոնք մեզի ավելի ինպաստ են կամ չեն։ Դոնալդ Թրամփին բարակային նման փորձեր եղան, փորձեցինք հայտադի հանցախումբը Վաշինգտոնի մեջ փորձեց իր եւ իր կամպեյնի հետ, իր չորս կոմիտեներուն հետ ցեով խոսակցություն ստեղծել եւ այլն հայտարարի շուրջ, ովևէ հետաքրքրություն չի գար իր կողմեն, եւ իր չորս կոմի ընդհանրապես խորդվողները, ընդհանրապես հագահայ եւ պրոթուրք, պրոազերի գեցված կունեցող մարդիկ են։ Պաստորեն այսօր հիմա որ ընդրված է նախակաբիրիլա, այսօր նույնիսկ հայտարարեց, որ Michael Flynn, General Michael Flynn մգա, որ թուրքամոլ մեգն է, եւ պաստորեն մեր թեմը բիրիլա իր գեցվածներում մեջ, եւ ինքը Դոնալդ Թրամփին գլխավոր խորհրդատուն բիրիլա արդակին քաղաքական հարցերու շուրջ։ Անանք որ երկու կնալ ընդրաբայկարի ադեն մեր աջակցության չարժանացան, մենք ածևով արժևորեցինք եւ ցկեցինք մեր ժողովրդին, որ ամեն մեկի իր խղճին համացային ինքը թադե, թե երկու չարյած փոքրակույնը որն է։ Հիմա պիտի տեսնենք, թե ինչ պիտի լա Թրամփի նախակաության դակ, բայց լավադեսը լալու շատ պատճառ հիմա առնվազն չենք տեսնել։ Չգիտեմ, Թրամփի պարագային բոլորի բոլորը ապշած էին եւ երկմտած ինչպես պատահեց, որ նմանատիպ մեծ կուսակցությունից հանկարծ թեկնածու առաջադրվեց Թրամփ։ Այո, գարզը իրենք ալ զարմացան։ Մեծ հանելուկ է, որը որ ամբողջ աշխարհի համար էր հանելուկ։ Այո։ Ինչի՞ համպես, տաստված որ ամեն ինչ լավ լինի, անցնենք կարճ դադարի շարունակենք։ Հարգելի ներս, կարճ դադար եթերում։
Հարգարժան լսարան, ովքեր որ նոր միացան մեզ, հիշեցնեմ, որ այսօրվա առաքելության հյուրն է Միացյալ Նահանգների Արևմտյան շրջանի Հայդատի ատենապետուհի Նորա Հովսեփյանը, եւ այսօրվա մեր հիմնական թեման է ուրեմն ընտրությունների արժևորումը, որը բավականին վերջերս տեղի ունեցավ Միացյալ Նահանգներում։ Արդեն իսկ հասկացանք, թե ինչու Հայդատի հանձնախումբը չաջակցեց նախագահների որևէս մեկի թեկնածումներին, թեկնածումներից որևէս մեկին հստակ էր պատճառները։ Բայց եթե այնպես անցնենք, մի աստիճան ցածր կոնգրես։ Գրի նորա կոնգրեսում ունենք թեկնածումներ եւ Հայդատը իր աջակցությունը տվեց թեկնածումների։ Ինչպիսին էր պատկերը, ինչ տեղի ունեցավ, ովքեր անցան, ովքեր ոչ եւ ինչու։ Ուրախ եմ հայտարարելու, որ ուրեմն Հայդատի հանձնախումբի ամբողջ Ամերիկայի, ոչ թե միայն Արևմտյան շրջանի, ամբողջ Ամերիկայի ընդրած մեր թեկնածուները, որոնք մենք որոշեցինք աջակցել իրենց, 93%-ը հաղթեց։ Ինչ որ շատ լավ բան է, այսինքն 93%-ը, ուրեմն այն կոնգրեսականները, որոնք թուրք եւ կամ ազերի խմբավորումներու մաս կազմած են, 19 հատը, որ մեզի որպես թշնամի համարենք, 19 հատը բարձվեցան, ինչ որ անալավ բան է մեզի համար, նաեւ այն երկու հայ կոնգրեսականները, որ ունենք, Jackie Speer եւ Anna Eshoo, որ երկուքն ալ Սան Ֆրանցիսկոյի շրջանեն են, Կալիֆոռնիա, երկուքն ալ վերընտրվեցան, բարդությունը ճշպախտապար Նվադա նահանգի մեջ Դանի Թարքանյանը, որ փորձեց կոնգրեսի մաս կազմել, ուրեմն Դանի Թարքանյանը բարձվեցավ ճշպախտապար հակառակ կոնգրեսականներ, թե առաջին անգամներ։ Չէ, առաջին անգամներ։ Ուրեմն ճշպախտապար ինքը բարձվեցավ, չի գրցանք երրորդ հայմը ունենալ կոնգրեսի մեջ այս անգամ, բայց անշուշտ երկու տարին անգամը վերընտրություն կլա կոնգրեսի բարակային եւ տեսնենք ինչ կլա բակային։ Հասարեն կոնգրեսում ունենք երկու հայ, երկու հայրենակից։ Այո, երկու հայրենակից ունենք եւ շատ բարեկամներ ունենք, այսինքն Adam Schiff, Brad Sherman, Ed Royce, Ashurchanen, Judy Chu, Shadergan, որոնք մեր հետ շատ մոդ են գործակցին եւ մեր թադը կփորձեն առաջ տանիլ եւ բոլորն ալ վերընդրվեցան բարեփախտապար։ Քանոր ժողովրդի մեջ հանրության, այսինքն մի լայն զանգվածի մոտ կա կարծիք, որ Հայդատի հանձնախումբը ավելի հակում ունի դեմոկրատական կուսակցությանը, բայց մենք այս ընտրությունների ընթացքում տեսանք, որ Հայդատի հանձնախումբը եւ պաշտպանում էր դեմոկրատ բարեկամ թեկնածուներին եւ ռեպուբլիկան բարեկամ։ Իրոք այդպեսին է, թե ժողովրդի այդ զգալի հատվածի կարծիքը իրականության մեջ այդպես է։ Սխալ դպավորություն է, Ադիգա, թեև չեմ գնար մեղադրել մարդոց մանավանդ Կալիֆոռնիա մեջ, որ այդ դպավորություն ունին, որովհետեւ ընդհանրապես նախ Կալիֆոռնիայի մեր Հայդատի հանձնախումբ Արևմտյան շրջանի ամենեն ակտիվն է եւ ամենեն մեծն է, այսինքն որովհետեւ ամենեն մեծ համայնքը հոս ունենք, բայց Հայդատի հանձնախումբը գործե ամբողջ Ամերիկայի տարածքին, Հավայիեն, Ալասկայեն, մինչեւ ամենեն արևելյան նահանգները եւ Վաշինգտոն Դի.Սի. ուրեմն մենք, որ ամբողջ Ամերիկայի մեջ կգործակցենք, նահանգեն գախյալը, Կալիֆոռնիան ընդհանրապես դեմոկրատ նահանգ է, ընդհանրապես blue state for գսեն, այսինքն գաբույտ նահանգ է, առանց որ ընդհանրապես, քանի որ այդպես է, այն քաղաքական մարտիկը, որոնց հետ մենք կարենանք կորցակցիլ, դեմոկրատ են ընդհանրապես, եւ երբ որ մեզի օկտագար գլան, մենք ալ իրենց կաչակցինք իրենց վերընտրության ադեն, գան հոսալ գան ռեպուբլիկաններ, Ed Royce-ը օրինակի համար, որ մեր գլխավոր բանն է, բարեկամն է Արցախի հարցին շուրջ մանավանդ, Republican է, Orange County-ն է, որը Orange County-ն ընդհանրապես ավելի կարմիր է, կամ Republican է, Fresno-ի մեջ David Valadeonga եւ Devin Nunes-ը կան, երկուքն ալ Republican, ուրեմն կան, բայց եթե մեկը նայի մեր ամբողջ Ամերիկայի ցանգին, Կես-կես է ընդհանրապես դեմոկրատ եւ ռեպուբլիկան։ Նայած թե որ շրջանեն, պիտի ընդրվի մեկը
ադոր համացանք որոշվի։ Արսեք ուշադրություն դարձեցիք կանանչների միսյանը։ Չէ, ընդհանրապես հիմա մեր որոշումը միմիայն հայտադի վրա է։ Այսինքն ամեն մեկ անհատ անշուշտ իր բաներ ունի, գարձիկներ ունի, կամ նախընտրություններ ունի, բայց որպես հայտադի հանձնախումբ մենք կորոշենք մեր աջակցությունը դալ կամ չի դալ այն տեխնազուներուն, որոնք մենք կհավատանք, որ պիտի օգտակարը լան հայտադին։ Եվ բնավ երբեք կարևոր չէ, թե դեմոկրատ է, ռիպաբլիկան է, կանանչ է, սևամորթ է, հրեա է, ինչ որ է, բնավ կարևոր չէ, բայց կփորձենք նաև աջակցել այն տեխնազուներուն, որոնք իսկապես չանց ունին, այսինքն կարելիություն ունին շահելու։ Հիմա Green Party կամ ովևէ ուրիշ, ոչ դեմոկրատ, ոչ ռիպաբլիկան, ուրիշ կուսակցություններու մասնակցող տեխնազուները ընդհանրապես դժբախտաբար կարելիություն չունին ընդրվելու, անանք որ մենք մեր սահմանափակ ուժերը չենք կարողան բարապեսով կործածել։ Երկար ժամանակ ապրում եք Միացյալ Նահանգներում, պատմության մեջ հիշում եք մի դեպք, որ նախագահի տեխնազուները այս տեսակի բանավեճեր կազմակերպեն, կամ այս որակի, որ ամբողջ աշխարհը իրականության մեջ իբրև խեղկատակն է։ Ես հոս ծնած եմ, Ամերիկա ծնած եմ, հայրս էլ Ամերիկա ծնած է, եւ այսինքն ասանք բան երբեք չենք տեսած, աս տեսակ բան կարծեմ աշխարհի վրա չի եղած, եւ դժբախտաբար, այսինքն ասիգա ռիպաբլիկան կամ դեմոկրատի հարց չէ, բայց երբ որ որակը այդքան ցածկիչնա, ամոթ է երկրին համար, ամոթ է որպես ամերիկացի, այսին աշխարհի արչև պետք է ամոթը սկանք, որ աս տեսակ բան եղավ, ընդրաբայքար եղավ։ Նորա, երբ ասում ենք, որ այս տեխնացուն կամ այս նախագան հայանպաշտ չէ, կամ մեր թշնամի երկրների հետ ավելի բարեկամ է, կարող ենք եզրակացություն անելու, որ սա երկրի քաղաքական գիծն է, ուղեգիծն է, թե զուտ անձնական երկրի նախագահի կամ երկրի նախագահի բիզնես հետաքրքրությունների կամ բիզնես շահերի հետևանք։ Դժվար է արժևորել։ Հիմա բոլոր նախագահներն ալ, Ալլա Քլինտոնը, նախագահ Քլինտոնը, Ալլա Բուշ, երկու Բուշերը, Ալլա Օբաման, Քարթեր, ամենալ իրենք, երբ որ նախագահ չէին դագավին, եւ կամ սենետեր եղած են, կամ գովերնոր եղած են, ինչ որ եղած են, ատկի առաջ նախագահը լալի առաջ եւ տեխնազության ադեն, բոլոր նախոստումներ ըրած են մեր հարցին շուրջ, մեզի ինըբաս։ Դժբախտաբար մեն որ նախագահ եղած են, դարբեր թիրք որոշած են, եւ ես կգարձեմ, թե Թուրքիան մանավանդ շատ զորավոր բան ունի, աստեցություն ունի Ամերիկայի State Department-ի եւ ընդհանրապես արդակին քաղաքականության վրա, ինչ որ պետք չէ ունենա, որովհետեւ մանավանդ հիմա վերջին երկու տարվան ընթացքին ասենք, թե Թուրքիան լրիվ ժողովրդավար, բավական ժողովրդավար երկիր եղած է, ոչ լրիվ, բայց բավական լրիվ խախտած է այդ ժողովրդավարությունը։ Հիմակվա նախագահ Էրդողանը լման դիկտատորի վերածված է։ Վերջին ձերբակալությունները արդեն 100,000 են ավելի մարդ ձերբակալած է։ Հիմա ամենեն մեծ HDP, այսինքն այդ կուսակցությունը, որ ամենեն մեծ ուժ ունեցած է որպես ընդդիմադիր ուժ, ձերբակալած է բոլորին իրենց ղեկավարներուն։ Այսինքն ասիգա բոլորովին բանը, որ հագա ամերիկյան մորցիր հայության շահերը, ամերիկայի շահերուն թեմը, երբ որ ՆԱԹՕ-ի անդամ է Թուրքիան եւ ասքան օգնություն կստանա, աջակցություն կստանա ամերիկայեն, եւ այդ տեսակ քայլեր կառնի եւ ամերիկան լուր կմնա, ցայնը չի հաներ, անհասկանալի թիրք մնա։ Անցնենք կարճ դադարի, կշարունակենք հենց այս նոտայից։ Հարգելիներս, կարճ դադարի եթերում։
Հարգարժան լսարան, շարունակում եմ զրուցս Միացյալ Նահանգների Արևմտյան Շրջանի Հայդատի հանձնախմբի ատենապետուհի Նորա Հովսեփյանի հետ։ Մեր հիմնական այսօրվա նյութն է արժևորումը, ուրեմն Միացյալ Նահանգներում տեղի ունեցած վերջին ընտրությունները։ Շարունակենք, Նորա։ Ինչպես է լինում, որ Միացյալ Նահանգներում կոնգրեսականների մեծամասնությունը կամ քաղաքական էլիտայի մեծամասնությունը վստահ գիտի, որ ցեղասպանություն տեղի է ունեցել, վստահ գիտի իր պատմությունը, որ Միացյալ Նահանգների օրվա իշխանությունը արդեն ընդունել է դա, և քաջ գիտակցում է, որ ընդունելուց անդին իր քաղաքականությունը չի փոխել Թուրքիայի նկատմամբ, և նախագահը դրժում է իր խոսքը, այսինքն կա որոշակի ուժ կամ որոշակի խավ, որ ստիպում են, որպեսի այս երկիրը իր բուն, ուրեմն ճանապարհից շեղվի քաղաքական իմաստով։ Նկատել եք այդպես է, կամ ինչպես է, որ այդպես է լինում։ Նախ և առաջ ասեմ, որ ցեղասպանության ժամանակ Ամերիկան առաջին երկիրն էր, որ հասավ օգնության, և իսկապես, որ Ամերիկայի Near East Relief-ը եթե դեղի չունենար, այսինքն հարյուրավոր հազարով հայբիրի չի փրկվեր ցեղասպանությանն։ Ուրեմն Ամերիկան հասավ, և հակառակ ադոր, որ ամբողջ Ամերիկայի ժողովուրդը ոտքի ելավ այն ժամանակ, ոչ թե միայն պետությունը կամ կառավարությունը, հակառակ ադոր հաջորդող դարիներու ընթացքին մեմը, որ Աթաթուրքը եկավ Թուրքիով որպես նախագահ և համոզեց ամերիկացիներուն և եվրոպացիներուն, որ ինքը դարբեր ուղղությամբ պիտի տանի Թուրքիան, ավելի արդիական, ավելի ոչ մուսուլման և այլն, այդ բոլորը մորցան մեկ կողմ թրին, հավատալով իրեն, և այդ կողմը զատեցին, ընդրեցին ցևովը, և այդ պատճառով հակառակ, որ ամերիկյան պատմության 240 տարվա պատմության մեջ 30 տարի ամերիկան հայոց ցեղասպանության վերաբրողներու հարցով սպաղեցավ, որ դոգոսով մեծ դոգոս է, հակառակ ադոր ոչ թբրոցներու մեջ թասավանդվեցավ, ոչ պատմության քիրքերու մեջ քրվեցավ աս մասին, ոչ մեկ բան։ Ուրեմն այդ օրեն արդեն սկսավ Թուրքիո ազդեցությունը Ամերիկայի ամբողջ բանի արդակին քաղաքականության վրա, և շարունակվեցավ դարիներու ընթացքին։ Սովետական միության օրերուն, երբ որ Ամերիկան և Սովետական միությունը արդեն Cold War-ի մեջ էր, այն ժամանակ Թուրքիան կարևոր թիրք ուներ, որովհետև սահմանի վրա էր անշուշտ, անալ Հայաստանն էր սահմանը, բայց սահմանի վրա էր, որպեսի, ասենք թե նյուկլիար բաներ, զինամթերք և այլն չօգտագործվի երկու կողմեն, և Ինջիրլիկ բանը, airbase-ը հոն ստեղծվեցավ, նյուկլիար weapon-ները ամբողջ հոն են Թուրքիո մեջ, վերջը Սովետական միությունն ալ վերծվեցավ մեջտեղեն, ուրեմն պատճառ չի գա հիմա իրականության մեջ, որ Թուրքիան այդքան կարևոր թեր խաղա Ամերիկայի համար որպես ռազմական կետնի վրա, բայց կարծես թե ավանդություն ստեղծվեցավ, և ամեն մարդ ամերիկյան ամբողջ այդ սիստեմին մեջ, որ քաղաքականություն կորոշեն, այդ մեկնագետեն կսկսին։ Թշպախտապար ադ է պատճառը, հիմա ոևէ պատճառ չի գա, որ Թուրքիան այդքան կարևոր թիրք ունենա ռազմական կետնի վրա Ամերիկային համար, բայց կշարունակվի այդ ավանդությունը։ Լավ, կոնգրեսներից արտահայտվեցինք մի քանի տարի առաջ, որ մենք գիտենք, որ դա ճշմարտություն է, բայց մեր քաղաքականությունը, մեր քաղաքականությունը դեմ է սա, այսինքն անհասկանալի մի… Գլխավոր ըսողը, ադիգա, հետաքրական, հիմակվա մեր նորընդիր փոխնախագահն էր, ուրեմն Մայք Պենսը այն ժամանակ, հիմա գավերնոր է Ինդիանա նահանգին, բայց այն ժամանակ Ինդիանայի գոմ է կոնգրեսի անդամ էր, և երբ որ հանցանխումբի մեջ կվեարկությամբ իր թրվեր հայոց ցեղասպանության բանաձևը, ինքը խոսք արած է այն ժամանակ, և ասաց էր, որ ես կհավատամ, համոզված եմ, որ հայոց ցեղասպանությունը դեղի ունեցած է Թուրքերուն կողմ է, և ցավակցություն կհայտնեմ
վերաբրողներուն եւ իրենց ստորներուն, զավակներուն եւ այլն, ասիա Էրդողանական բան է, ուրեմն գահավադամ ասած էր, բայց եւ այնպես ես ճիշտ չեմ գտնել, որ մենք հիմա մեր բարեգամ Չագերդյալ, բարեգամ թուրք մեր բարեգամներուն աստծևով նեղացնենք եւ վտանգենք Ամերիկայի եւ Թուրքիո միջև փոխհարաբերությունը։ Եվ այդ պատճառով հակառակ որ գնթունի ոճիրը, որ կործված է, ամբողջ ժողովրդի մը գոմ է, մեկ կառավարության մը գոմ է, գնթունի որ այդ եղելությունը գա, բայց հակառակ դոր չուզեր այդ ոճրակործը հաշվի բերել։ Ինչի սիրույն, փոխհարաբերությունները բահելու սիրույն։ Ասե, միշտ ինձ համար հետաքրքիր է եղել Միացյալ Նահանգները կապիտալիստական երկիրը, հիմնական սկզբունքը կապիտալն է, բայց եւ այնպես նաեւ չեմ ուզում մոռանալ, որ ինչպես շեշտեցիք, ունի 240-260 տարեկան պատմություն, այսինքն դարձրեցին մի երկիր, մի ազգ, որը ունի պատմություն, պատմությունը, որը երկրի համար շատ կարևորագույն է, հա, երկրի երկրում ապրող իր բնակիչների համար։ Լավ, ինչպես են կարողանում այդ իրենց նույն երկրի քաղաքացիներին կամ նույն երկրի երեխաներին իրենց պատմությունից հեռացնել, ավելի մոտ տեսնել դեպի շահը, երկրի շահը այս երկրի հետ կամ այն երկրի հետ։ Ծնվել մեծացել եք այստեղ, ինչպես են կարծում այլ ժողովուրդներ, ոչ քաղաքական մասը։ Դժվար բան է, ասես, մի կողմից շահն է երկրի, մի կողմից երկրից պատմությունը։ Այո։ Լավ, որը պետք է նախընտրի։ Այո։ Ճիշտ է, այսինքն սկզբունքային օրեն շատ սխալ է ասկեցվածքը, բայց պետք է ասել, որ Ամերիկան հիմնված է, ուրեմն ասկ չէ, այսինքն մեկ ասկ չէ, խառնարան է ցեվով Ամերիկան, չէ, ուրեմն Ամերիկան հիմնված է որպես melting pot, որ գսեն, այսինքն բոլոր ասկերու անդամները գուքան Ամերիկա, աս 2-3 տարերու ընթացքին, եւ հոս կցուլվին, եւ բոլորնալ հավասար, համահավասար ամերիկացի դառնան։ Ամերիկացի ասկսպունքով, ասկսպունքով հերանեկարային ծրագիր դա է, ասկ պատրաստեն, ասկ սարքեն, ասկ կերտելն է։ Այո։ Ուրեմն պետք է ցուլվին, այսինքն ամերիկյան դեսիլկա դա, որ պետք է ով որ հոսքա, պետք է ցուլվի, ցևով մորնա իր ինքնությունը, մորնա իր բացմությունը, անցյալը եւ այլն, եւ ցուլվի եւ միան ամերիկայի շահերը մտածե։ Բայց այդպես չէ, այսինքն ոչ լատինոները գցուլվին, ոչ հայերը գցուլվին, ոչ ասիացիները գցուլվին, այսինքն այդպես է, մարդիկ, որ քովքովի գուքան մանավանդ immigration-ի, այսինքն քաղտի, ներքաղտի ժամանակ մեծ թիվով, ասենք թե հայերուն բարակային լիբանանի քաղաքական պատերազմի պատճառով շատ մեծ տասնյակ հազարներ եկան հոս, անոնք քովքովի գուքան նույն դերերը գաբրին, դբրոցներ կստեղծեն, եկեղեցիներ կստեղծեն, իման ուրեմն ցուլումի ճամփա չի գա հոն, անշուշտ կան որոնք ցուլվին, բայց ընդհանրապես ասկերը գուզեն բահել իրենց ինքնությունը, նույնիսկ Ամերիկայի մեջ ապրելով։ Եվ հոնգուկա աս փանը, դարօրինակ հագասությունը, որ ինչ որ փածադրեցիր։ Շատ բարի։ Անցնենք կարճ դաթարի, երբ վերադառնանք, անցնենք տեղական ընդրություններին։ Ունենք հայրենակից Արդաշես Քասախյանը, որը այս շրջանում ապրող բոլոր հայությունը հետևում էր, թե ինչ պետք է տեղի ունենա, եւ ցավոք պարտություն կրեցինք։ Փորձենք լուսաբանել, թե ինչն էր խնդիրը, ինչու այդպես եղավ, որտեղ է մեր սխալները, մեր թերությունները, իբրև համայնք, իբրև ազգ։ Հարգելիներս, կարճ դաթար եթերում։ Հարգելի շնորհակում եմ Զրուցես Նորա Հովսեփյանի հետ։ Նորա, ունեցան Արտաշես Քասախյանը, որը Ասամբլեայի տեխնացուն էր 43-րդ ընտրատարածքի,
մեր հայրենակիցը, մեր եղբայրը, մեր ընկերը վերջին հատկապես 10 եւ ավելի տարիների ընթացքում փաստեց իրեն իբրև լավ երիտասարդ, լավ հայորդի, լավ գործիչ եւ բոլորն էլ այսպես ասած մոտ կամ հեռու ակնոցի տակ էին արել Արտաշեսին, ինչ պետք է տեղի ունենա։ Մենք էլ իբրև այս համայնքի խոնարհ ծառաններ հետևում ենք, թե հայ ոցը, հայկական ձայնը ինչ պետք է, ինչքան պետք է ավելանա, այսպես ասած։ Փորձենք Արտաշեսից սկսել, ինչու պարտվեց Արտաշեսը, ինչ ուժեր մեջտեղ եկան, ինչ խոչընդոտներ եղան, որտեղ էր մեր հայության թերությունները, որտեղ էր մեր սխալները։ Դագավին լման դերությունները չունինք, տվյալները չունինք լրիվ եւ մանրամասն վերլուծումը կատարելու ասարցին շուրջ, որովհետեւ մի քանի պատճառներով նախ մինչև այսօր, որ արդեն 10 օր է ընդրութենենի վեր, 400,000-ի չափ քվեներ կան ատ տարածաշրջանի մեջ, 43-րդ տարածաշրջանի մեջ, որ Արտաշեսը տեղնացու էր, որ դագավին չեն ալ հաշվված։ Դա օրինակ մեկ բան է, այսինքն այս օրերուն, որ կոմպյուտերով ամեն բան կհաշվի եւ այն 400,000 քվեգա, որ չհաշվված։ Մենք հույս չունենք, որ անոնք նույնիսկ երբ որ հաշվին, պիտի արդյունքը փոխ վերշնական որոշումը արդյունքը փոխվի, բայց կոնե գտնանք, թե ճիշտ թիվերը ինչ են։ Հիմա ճիշտ թիվերը չունենք, հիմա գիտենք, որ մինչև հիմա ինչ որ հաշված է, Արտաշեսը ունի 40,000-ին քիչ մը բագաս քվե, Լորա Ֆրիդմենը, որ իր հագարագորդն էր, ունի 80,000-ի չափ քվե, եւ ինչպես որ ասի, դագավին շատ քվեներ կան, որ պիտի հաշվին։ Ուրեմն ինչ են պատճառները։ Նախ եւ առաջ Լորա Ֆրիդմենը գանուխեն գրծավ ցերկ բերել աճակցություն Charter School Association-ի գոմե։ As Charter School Association-ի նաև մասկը գազմե Գյուլեն թրկական դպրոցները, Charter School-երը։ Եվ as Charter School Association-ը ծախսեց Լորա Ֆրիդմենին ինը բաստ մոտավորապես $3 million։ Հագարակ կոմեն Արտաշես Քասախյանը շահեցավ endorsement-ը, այսինքն ծևոմ անունով աճակցությունը California Teachers Association-ին, որ հանրային դպրոցներուն ներկայացուցիչներն են, բայց եւ այնպես նյութաբես չօգնեցին իրեն։ Ուրեմն Արտաշեսը ինչ որ գրծավ հավաքել իր միջոցներով եւ հայությունը մեծ թիվով, մեծ գումարներով իրեն հասավ օգնության։ Բայց $1 million շուրջ գրծավ հավաքել այդ միջոցներով։ Եվ 1 միլիոն ծախսելով, մյուս կոմեն 3 միլիոն ծախսվելով, իր թեմը չի գրծավ ոչ հայ քվեն շահիլ, որովհետև Լորա Ֆրիդմենը ամբողջ ամերիկյան, այսինքն cable TV եւ island ամեն ծևով դրամ ծախսեց իր ծանոթությունները սադարելու եւ այլն, արդին թեմ բաներ ասելու, եւ Արտաշեսը եւ մեր համայնքը նույն ուժը չուներ ադիգա թիմատրելու դժբախտաբար, ասիգա գլխավոր պատճառն է գարձեմ իր բարդության։ Ինչ կվերապերի մեր ծևով դգարություններուն կամ թերություններուն, ուրեմն անշուշտ հայվոցը, որ հայտադի անցահումին գոմե ստեղծված է, հայվոցը գրծած է վերջին մի քանի դարվան ընթացքին 30,000-ի չափ նոր քվեարկողներ արձանագրել հայ համայնքեն, ինչ որ դպավորիչ թիվ է, բայց բավարար չէ։ Շատ հայեր կան, որոնք չեն արձանագրված, քաղաքացի են, US citizen են, պետք է արձանագրվին, մեմը որ 18 տարեկան հասնին եւ վեր, պետք է արձանագրվին, բայց ինչ-ինչ պատճառներով չեն արձանագրվիր։ Մեր աշխատանքը ասողությամբ ամբողջ դարվան ընթացքին է, ոչ միայն ընդրապայքարի ժամանակ, եւ բիրի շարունակենք այդ թիվը շատ ցնել։
Ինչ կվերապերի Արդաշեսի ընդրապայքարին, 43-րդ տարածաշրջանին, ուրեմն այդ շրջանը ունի Glendale, Burbank, La Crescenta եւ Hollywood իր մեջ։ Բոլորն ալ հայաշատ շրջաններ են, գլխավորապար Glendale-ը անշուշտ։ Եվ Glendale-ի մեջ հայության թիվը, որ քվեարկեց, բավական բարձր պետք է եղած լա։ Տագավին չունինք այդ տվյալները, պետք է պետության կողմը հայտարարվին ամեն քվեներուն բաները, ինչ ծևով են։ Ուրեմն չունինք, մի քանի շաբաթ են հայտնի գլա, դոր համար գսեմ, որ ճիշտ լման վերլուծումը կարելի չէ հիմա անել։ Բայց մեր աշխատանքը, մեր ամեն ուժերը թրինք, որպեսի հայերը իրենց ցայնը լսելի դարձնեն, համայնքով մեկ քվեարկեն Արդաշեսին նիբաստ, եւ գուհուսանք, որ վերջի երբ որ թիվերը մեջտեղ են, հայտնի գլա, որ հայերը բավական մեծ թիվով քվեարկեցին, բայց բավարար չէր հագարագադոր։ Ես կարող եմ փաստել, բարձրաձայնել, որ երբ ընտրության օրը հերազայնում էինք հայդատի կամավորների հետ ընտրատեղամասերը կամ վստահված անձանց հետ, որ ինչքան հայությունը ինչքան է քվեն տվել, հատկապես երեկոյան, պատկերը խայտարակ էր։ Մեր հայությունն էլ, մեր ժողովուրդն էլ ոսկի չկանգնեց այս կարևոր հարցում։ Բավարար չէր, այսինքն փաստորեն բավարար չէր հագարակ մեր ջիքերուն։ Եվ ասիկա պամնե, որ մեր համայնքի հասունության հետ կապ ունի։ Մեր համայնքը պետք է հասկնա եւ անդրադառնա, որ ինքը ունի այդ կարելիությունը, ուժ փանեցնելու, ունի այդ կարելիությունը։ Բայց կարծես, ասենք, միշտ պարտվողական պամը գա, մտնոլորտ մը գա, ինչու չեմ գիտեր։ Աս ընդրությունները, օրինակ Anthony Portantino-ն, որ հաղթեց, որ մենք իրեն շատ օգնեցինք, ինքն էլ մեզի օգնեց, հաղթեց որպես State Senate-ի անդամ ըլլալ հիմա։ Anthony Portantino-ն միշտ կբատմե իր առաջին ընդրաբայկարին երկու քվեով բարդված է, երկու քվե։ Այսինքն, երբ որ մեկը ասիգա գլսե, ինչպես չանտրատարնար, որ իր քվեն որքան կարևոր է։ Մարդիկ այդ բանը գունենան շատ անգամ, որ օ, ես ինչ պիտերտամ հիմա ժամանակս տնեմ քվեարկելու, իմ մեկ քվես ինչ կարևորություն պիտի դա։ Բայց իսկապես, որ մեկ քվե, երկու քվե, ամեն վրա-վրայի, երբ որ տնես, մեկը գրնա հաղթել կամ բարդվել այդ քվեներով։ Եվ պետք է մենք այդ հասունությունը ունենանք որպես համայնք, որ այդ ուժը ունենք, եւ պետք է փանեցնենք այդ ուժը։ Շատ բարի։ Սաղում եմ, որ մեր ժամանակը սպարվեց, և առաջիկայում դերևս կունենանք բազմաթիվ ծրագրեր, հատկապես առաջիկայում, որովհետև մի քանի ամսից Glendale տեղական ընտրությունները պետք է տեղի ունենան։ Այո, Glendale եւ Los Angeles։ Այո, թե քրթության, ուրեմն հարթությունների վրա, և ունենք հայորդիններ, ունենք տեխնացուններ կրկին, այսինքն մեր պայքարը դեռևս շարունակվել է։ Այո։ Հաջողություն եմ ախտում ձեր աշխատանքին։ Շնորհակալ։ Հարգարժան լսարան, ցավում եմ, որ հատկապես Արտաշես Քասախյանի պարտությունը արձանագրվեց, թեև դեռևս ավարտված չէ հաշվարկը, բայց եւ այնպես պետք է կրկին անգամ բարձրաձայնեմ, որ Միացյալ Նահանգներում հայության համար միակ ուժը, որ կարող է հանդիսանալ, դա մեր քվենը։ Դա մեր քվենը, որը հայ դատի հանձնախումբը ստեղծեց հայոց այդ շարժումը, եւ որի շնորհիվ արդեն օրեցօր շատանում է հայկական քվեն։ Եվ միակ ուժն է, որը կարող են օգտագործել այս երկրի մեջ օրինական ձևով եւ արձանագրել հաղթանակներ։ Միակ ուժն է այդ քվեն, որ մեր մտած սերնդին պետք է բազմաթիվ հաջողությունների տանի։ Միակ ուժն է, որով կարող ենք այս երկրից ինչ որ մի ձևով ուղակի կամ անուղակի, ուրեմն դրական իմաստով ազդել մեր հայրենի երկրին, Հայաստան աշխարին, ինչպես նաև ազդել Հայաստան աշխարի արտաքին քաղաքականությունը, հատկապես տարածաշրջանը, գիտեք, շատ խճճված է եւ բարդ։ Հասկացաք արդեն, որ մեր թշնամի երկրները Թուրքիան կամ Ադրբեջանը ինչպեսի ճանապարհներով են կարողանում ֆինանսավորել ուրեմն այստեղի, ուրեմն քաղաքական գործիչներին, որպես հիմնական նպատակը մեկն է՝
ամեն ձևով չեզոք հասնել հայկական ուրեմն շարժումը կամ շարժումները։ Պատերազմի դաշտում մեր սրբազանները կարողացան հաղթանակ արձանագրել։ Եկեք յուրաքանչյուրս իբրև զինվոր կարողանանք այստեղ, ուրեմն քաղաքական դաշտի վրա մեջ կանգնել հայ դատի առաջամարտիկներին, որպիսի այստեղ էլ կարողանանք հաջողություններ արձանագրել։ Մնացեք բարյավ, կհանդիպենք հաջորդ շաբաթ, նույն կայանից, նույն ժամին, նորություններով, ցտեսություն ձեզ։